Սրանի գողեր եղբայրներ, парկներ կենթանի ասուն։ Ինչպես եղբայրն է նոր ասաց, այսօր մենք ունենք այս խաղաց ժամանակը միասին հավաքվելու հնարավորությունը։ Պայս երանիթը սա կանանք հասկանան ու գնահատեն։ Որտեվ միշտ չի որ ամեն բան լինում այնպես, ինչպես մենք ուզում ենք։ Եվ քանի մենք ունենք դեռ ժամանակ ասու խոսնասում, այն անձերը պատրաստ են մեզ լսենք։ Գիտեք այսօր իրոք քույրեր եղբայրներ ուզում եմ քանի որ մենք այսօր հոգևոր մարթիկ ենք եւ այսօր տեսնում ենք աշխարհում կատարվող բոլոր իրադարձությունները մեгуցը տարբեր մտքեր տարբեր վիճակներ, տարբեր խնդիրներ առաջանում երկյանքի մեջ նայում ես ամբողջ ժողովրդը այսօր աշխարհում կատարվող իրադարձությունները սახոսում ամբողջ լրատվամիջոցները այսօր աշխարհում կատարվող իրադարձություններից են խոսում։ Իհարկե menkë որպես մարտի կապրելով այսօր այս երկրի մեջ ուզենք թե չուզենք այդ ամեն ինչին մասնակից ենք դինում։ Ես մի ժամանակ մտածում էի՝ մի գուցե Քրիստոսի գալուստը կարող է այնքան երկարի, որ ես ուղակի հանդիպեմ Քրիստոսին ոչ թե հապշտակությանը մասնակցեմ բայց ասու խոսքին նայելով տեսնում ենք երևի մեր ժամանակաշրջանի մարդիկ արդեն հասնան են նրան, որ ապշտակությանը մասնակիցներ են։ Ո՞նց եաշխարհում կատարվող այս օրիդարցությունները ամբողջը դրան ա տանում եւ դայացույց տալի։ Եվ մենք որպես եկեղեցի արդյոք մեր դիրքորոշումը եւ մեր մտածումը ինչպիսին նա այս հարցերին։ Աշխարհն ունի իր հարցերը, աշխարհն ունի իր մտածումը այս հարցերին, բայց մենք որպես Քրիստոսի եկեղեցի մեծ դիկորոշումա եւ մեր մտածումը ինչպիսին պետք է լինի Թող Աստված օգնական լինի այսօր ուզում է, մի դմասին, պայներ, եմ մի կարճ խոսեմ այդ մասին, սիրելի քույրեր ու եղբայրներ, իհարկե շատ խորացված չեմ խոսելու բայց մի փոքր ուզում եմ մեզ համար ավելի հիշեցման կարգով շատերի համար, միգուցե շատերի համար որպես նորություն խոսեմ ըստ վերջի իրադարձությունների մասին, ինչ որ ասում աստվածաշունչը եւ վերջում խոսեմ այն մասին, ինչպիսի դիկորոշում պիտի ունենա եկեգեցին եւ ինչպեսի դիկորոշում տյուննամ ես կամ դու эс օրերի մեջ։ Երբ որ Մատթեոս 24-րդ գլուխը կարդում ենք սրելի քույրեր եղբայրներ, Մատթեոս 24-րդ գլխից երրորդ խոսքում էպես ասում։ Երբ որ նա զիթենած ծարի վրա էր նստած էր, աշակերտները առանձին նրա մոտ եկան եւ ասեցին. «Ասիր մեզ, արդի երբ կլինի եւ ինչպես կլինի քո գալուստը» և աշխարհի վերջին նշանը։ Այսինքն դու պետք է երկրորդ անգամ դաս Քրիստոս, եւ հա լինելու քերորդ գալուստը, եւ որնա աշխարհի մեջ կատարվող իրադարձությունները լինելու, որը ցույց է տալու, որ քո գալուստը մոտ է։ Էս այն հարցնում աշակերտները։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. «Զգուշկացեք, որ մեկը ձեզ չխափի, որովհետեւ շատերը կգան իմ անունով եւ կասեն, թե ես եմ Քրիստոս» շատերը կሞլորեսնեն զս պատերազմներ, այնտեղ մեկ ուրիշտեղ ասում ա որ իմանով կգան հրաշներ, կանեն զորություններ կանեն, բայց չհավատակ։ Ու դա եթե ես գամ, ինչպես կայծակը որ երևում ա, այդպես թի լինի։ Որտեւ շատ զգուշ կացեք որ մեկը ձեզ շփափի, որտեւ շատերը կգանի մանվով եւ կասեն ես եմ քրիստոսը եւ շատերին կሞլորեսնեն։ Պատերազմներ եւ պատերազմի համբավներ կը լսեք։ Զգուշ կասեք, որ չշփոթվեք, որովհետեւ ամենը ամեն ամեն պետք է լինի, բայց դեռ վերջը չէ, որովհետեւ ազգ ազգի վրա կենա թակավարություն, թակարության վրա սովեր կլինեն, կլ մարտարաշամեր կլինեն եւ տեղ-տեղ երկաշարժեր կլինեն, բայց սա ամեն ցավերի սկիզբն է։ Այն ժամանակ զез նեղությունների կմատեն, զез կսպանեն իմ անունի համար, ամեն ազգերի առաջից ատելի կլնեն։ Եվ այն ժամանակ շատերը շատերը կգայթակղվեն, իրար կմատնեն եւ իրար կատեն, եւ շատ սուր մարքայներ դուրս կգան եւ շատերին կ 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 բայց ով որ մինչև վերջ համբերի կփրկվի եւ արքայության այս ավետանը բոլորի ի զերկում կքարոզվի եւ ամեն հեթանոցին վկայություն լինելու համար կլնի անժամանակ կգա վերջը արդ երբոր տեսնեք արդ երբոր տեսնեք ավերացի պղծությունը դանելին մարկարիի զերով աստվածը սրբության տեղում կանգնած կարդալցողն էլ թող մտածե թե ինչ ասում աստու խոսք գիտեք սրելի քույրեր եղբայրներ ստաց որ ասում սկսարչի, սկսարչի. Որ ես, ես ես է անունությունը շատանալու պատճառով սահարի սները կշարቺ սկսարቺ երբ որ яс վերջում եվրոպայում է միլիադարության հանդիպեցի որ լսել էի բայց երբ որ քաշկով տեստում եմ ես մի քիչ ուրիշա նայում եմ մարտիկ ամեն բան կարծես ունեն բայց ու է է, մարդիկ, այլ բայց անունությունն ու մեղքը ի քան ազատ էր դարձը որ մարտիկ այլևս աստո կարիք չունեն մեղքի մեջ ապրում են գիտեք ինչ են անում Եկեղեցիները, եկեղեցիները սարկելային, օրինակ կաթոլիկ նույն է շքեղ եկեղեցիա, որ ժամանակին այդտեղ հազարավոր մարդիկ հավաքվել են ժողովների։ Հիմա ռեստորաններ ਆ դառը, հույրանոցներ ਆ դառը, կազինոներ ਆ դառը։ Մարդիկ ասո կարիք այլևս կա չունեն։ Ինչնա պատճառը։ Դայն ինչ պաճարա, դա իչ, որ գրած է։ Սա էլ նշան է, մենք մտածում ենք նշանը միայն նրանում է, որ Օրինակ երկընքում զորությունները պիտի շարժվի եւ ները պիտի գա ու մենք ներին պիտի տեսնենք։ Իհարկե այդ մասին հիմա կխոսեմ։ Բայց չենք մտածում նաեւ որ վերջի օրերում անունությունը շատանալու պատճառով, մեղքը պղծությունը շատանալու მარշերով շատերի սերը սարճել է եւ մարդիկ աստուն թողել են, երբ բղծության ու անիրավության կյանք են ապրում։ Սա էլ նշաններից մեկն է, որ ես վերջի շրջանում ամբողջ աշխարհում գնում է եւ Հայաստանն էլ թափանցում է։ Ես տեսնելով տարբեր երկրներ એમ ըղե Ես Հայաստանի համար դեռ փարք եմ տալի ասում։ Աราช, որ չենք տեսնում ուրիշ տեղում եղածը Հայաստանն արդեն վրաշքին շատ դժվար վիճակ ենք տեսնում, որտեղ էստեղ էլ մեղլու մեղ պողծությունը շատ է բարձացը, բայց մենք պիտի հակառակ գնանք սրան։ Բայց տարբեր երկերերում լինելով, թե այնտեղ էլ եկեղեցիներ կան, բայց տեսնում է սատանան ինչպես հաջողություն աունեցը։ Սա այլ վերջի ժամանակի նշաններն ա սելիք ու երեք բաներ։ Եվ այստեղ այդ արքին մի խոսք կասում, ասում է, ով որ կարող է իմանալ, հասկանալ, թող հասկանա, որ եթե ասում է, երբոր տեսնեք աբերացի բացությունը, նա որ նստել է ដանելեի մարքեվության սրբության տեղում, այսինքն տաճարում, այն անձը որ նստել է ովա դալինելու, տանելու աները, որ նստելու է Իսրայելում, տաճարում եւ որպես Քրիստոսայի հայտնալու։ Եվ այսօր մենք տեսնում ենք աշխարհի իր դարձությունները, որ աշխարհը պատրաստվում է դրան։ այստել Ամեն աշխարը պատրաստվում է այսօր մեկ բանի համար։ Որպեսի գանա, որ մարդկության չնամին է, եւի հայտնանա, որը ներնա, եւի ցույց աշխարին ասի, որ ինքը Քրիստոսն է։ Եվ եթե կարողա, անգամ ընթ реаլներին մոլորեցնին։ Եվ այսօր մենք, որպես 예կեղեցի, Քրիստոսի հարս, ինչպեսի դիրքորոշում պետք ունենանք այս հարցի մեջ։ Այսօր աշխարհում կատարվում էս բոլոր երադարձությունները, Աստուք խոսքի համաձայն, ինձ եւ քեզ համար նշանը ինձ եւ քեզ համար նշանը որովհետեւ մենք այսօր արդյուն լինենք եւ հասկանանք թե ի՞նչ է կատարվում այսօր աշխարում գիտեք նայեք երբ որ կարդում ենք մաթեո մարկ ղուկասի ավետարանի մեջ ղուկասի ավետարանի մեջ 17-րդ գլուխ 17-րդ գլուխ 22 խոսքից էսպես ասում այսօր համարները կարդալու եմ ու մի քիչ երկար եմ կարդալու որ միքի հասկանան Ես շատ խորացված այսօր չեմ խոսելու, բայց ինչքան որ կարելի է այդ ճափի մեջ այսօր խոսեմ։ Ղուկասիկ, Ավետարան 21-րդ գլուխ, 29-ը խոսքից կարդամ, հետո 17-ի 22-ից կարդամ։ Ղուկասի 21-րդ գլուխ, 29-րդ խոսքից։ Եվ նա աս մի առակ, առակ ասեց. «Տեսեք թզենին, որ եւ բոլոր ծառերը, երբ որ արդեն բողբոջում են, Երբ որ արդեն բողբոջում են, տեսնելով ինքներդ իմանում եք, թե ամառը մոտ է։ Այդպես էլ դուք, երբ որ այս բոլոր բաները հեղածները տեսնեք, որովհետև դրանից առաջ խոսում ա, կարող եք հաճո տանակարտալ նորից աշխարհի վերջում կատարվող իրադարձությունների մասին։ Ուրագի ժամանակ չկա ես այդքան որպեսի կարթամ։ Ասումա, եւ մի առակ, առակ ասես, որպեսի հասկանանք, ինչպես կարող ենք իմանալ, եւ հա այդ վերջի ժամանակահատվածը տեղի ունենալ։ Եվ այս առակի մեջ ասում են, երբոր տեսնեք թզենին, երբոր ծաղկում է, բողբոջում է, ինքներդ իմանում եք, թե ամառը մոտ է։ Այսինքն մենք թզերուն նայելով, թզենու ծաղկելը նայելով, թզենու իր բողբոջը նայելով, թզենու տերև 탈ը նայելով հասկանում ենք, որ ամառը մոտենում է եւ ինչա տեղի ունենալու։ Ամենəs էլ դուք, երբոր այս բոլորը հեգասնեի տեսեք, գիտեք, որ աշսո արkhայությունը մոտ է։ Ճշմարիտ ասում են ձես, թե երկինքն ու երկիրը կանցնեն բայց իմ խոսքերը չեն անցնի զգուշկացեք անձնիցը էսի վեզա վերաբերվում վերջի օրում ապրող մարդկանց զգուշկացեք անձնիցը միգուցե ձեր սրտերը ցանրանա շատակերությունով հարփեցողությունով ապրոստի արորիա հոգսերով եւ այդ օրը հանկարծ հասնի ձեր վրա որովհետեւ որոգայթիպես կհասնի այն ամենքի վրա որ բոլոր երկրի վրա մնակված են ուրեմն արթուն կացեք Ես ամեն ժամանակ աղոտ քարեկ, որ արժանի լինեմ ազատվել այն բոլոր բաներից, որ պիտի լինի եւ կանգնել մարդու ворթու առաջին։ Սելիքուր երեք կաներ։ Թզենին ո՞վ է, որ մենք թզենուց ըտի օրինակ վերցնենք։ Ոස්մա երբ որ նայում ես թզենին ծախկելա, հասկանում ես, որ ամառը մոտա եւ ասում ես սրանից հասկացեք, որ դիրոժ գալուստը մոտնում է։ Ասեմ բոլորիդ խզենու օրինակը եւ աստվածածチュն ծերված բոլոր իրադարձությունները տեղի աունենալու իսրայելում։ Իսրայելը թզենին է բոլոր աշխարի համար։ Եվ այն ինչ որ աստված ասել է որ դի կատարվի իսրայելում եւ ամբողջ աշխարում նշանը որ մենք տեսնենք նա գալուստը մոտ է թե չա իրադարձություններ որոնք պիտի կատարվեն իսրայելում։ Եվ այսօր իսրայելում կատարվող արդեն իսկ իրադարձությունները կատարվող վերջի օրերի նշաններից մեկն է։ Ես ասում եմ, այսօր շատ խորը չեմ ուզում ասեմ։ Բայց եթե իններ անդամական, ես ավելի խորը կխոսայի։ Բայց իրոք ղուրեր եղբայրնե, ուզում ենք անքան խոսեմ, ինչքան որ բոլորիս համար ընկալելի եւ հասկանալի կլինի։ Այսօր աշխարը գնում է իր վերջի ժամանակահատվածին։ Այսօր աշխարը պատրաստվում է Քրիստոսի գալստյան։ Աշխարի համար աշխարը պատրաստվում է ների գալստյանը աշխարը համաշխարային շարժումը ամբողջը կատարվում է որբեսի պատրաստի է աշխարը ների գալեսցիանը որբեսի տաճարը հաստատվի որբեսի ները գա տաճարում նստի այս ամենը կատարվում է որբեսի դա կատարվի բայց մեզ համար հրասոյ ժողովուրդի համար ես վերջում էսի պիտի ասեմ բայց այսօր հիմա չեմ կարող հիմա ճիշտ ասեմ մեզ համար կատարվում է քրիստոսի խոսքը հարսը Պիտի հաճտակվի։ Մեզ համար կատարվում է խոսքը, որ Քրիստոս պիտի գա։ Եթե աշխարհը պատրաստվում է ներին դիմավորելու, եկեղեցին պատրաստվում է Քրիստոսին դիմավորելու։ Օրինակ Քրիստոս ի խոսում, որ եթե սա տեսնեք, իմանաք ների գալուստն է, ասում է իմանաք, որ իմ գալուստն է։ Բայց սա պիտի լինի, եւ ները այդ պիտի գա, եւ աշխարհը այսպիսի իրադարձություններ պիտի անցնի։ Եվ դրանից հետո Քրիստոսի երկրորդ գալուստը կլինի, որին եկեղեցին սпасումա եւ որին հարսը սпасումա։ Գիտեք, Սատանը քնած չի սուր մարքայինել կհանի, նշաններել կանի, որպիսի շեղի մեր հայացքը կենթարի Աստուծոս։ Դասպիսի արդարհայտություն կա, ասում են թող մեկը գա, եւ ասում են շատ հայտի դեմքեր։ Ով ուզումա լինի իշխանության գլուխ լինի, ով ուզումա դալինի։ Մարդիկ ուզեն դրան Աստված ասեն, ուզեն Սատանա ասեն, միայն էս աշխարհին խաղաղություն տա, մեզ ուրիշ բան պետք չի։ Ու դու պատկերացնեք, երբ որ ները գա, այո, խաղաղություն պետք է տա։ Որտեղ բայց դապտի դա գա անունով։ եւ ոչ թե իր անունով։ Հետո պիտի մերջի եւ իհայտ գա իր անունով։ Բայց այս ամբողջ իր դարձությունները սրանի քուր երեղբայներ։ Ցույց է տալիս, որ դա ի կատարա ածվում եւ դա շատ մոտ է ում համար։ Դու համարalous հոստաս զսուշկացեք այդ օրերի մեջ զսուշկացեք ձեր անձերի համար որտեղ առորյա հոգսերը ծանդությունները, դժվարությունները, նեղությունները քեզ այնքան կարangkիտված լինեն դու այնքան ցնրաբեռնված լինես որ երբոր գայ այդ օրը դու չհասկանաս որ այդ օրն եկավ քեզ համար եւ արթուն չլնես դեղ բարտվես գիտեք 17-ի մեջ նույն հոգասի 17-ի մեջ 22-ս եմ գարթում ըստպես ասում աշակերտներն էլ ասեց օրեր կգան, որ դու կցանկանաք մարտի որթու օրերին որ մեկը տեսնել եւ չեք տեսնի։ Եվ ձես կասեն, ահա այստեղ է, ահա այնտեղ է, չգնակ եւ հետեւից չընկնեք։ Որովհետեւ ինչպես կայծակը, որ փայլում է երկնքի տակից եւ լույս է տալիս մինչեւ երկնքի մյուս մի տակը, այնպես կլինի մարտու որթու օրում։ Եթե սա չկա, ուրեմն Քրիստոսը չի դեռ։ Բայց առաջ պետք է նա շատ շարչարվի եւ אנարգիան ազգիցը եւ ինչպես եղավ նոյը օրերում այնպես կլինի մարդու օրթերում որ, որ ուտում են խմում են կին են առնում մարդի են գնում ոչեւ այն օրը որ նոյը մտավ տապան եւ ջրերը եկավ եւ ամենքը կորցանեց նմանապես ինչպես ղովտի օրերում ու եղավ ուտում են խմում են առնում են ծախում են տնկում են, են շինում են Եվ այն օրը ղովտի Սոդոմից դուրս եկավ եւ կրակն ու ծծումը տեղած երկնքից եւ ամենքը կործրեց։ Նույն կերպով է կլինի այն օրում, որ մարտի ղորթին կհայտնվի։ Ոչ մեկ չի սпасելու այդ բանին։ Աշխարը նրան չի սпасելու։ Աշխարը իր հոգսերով, առօրյա անթասներով ապրելու է, բայց հանկարծակի ալինելու նրա գալուստը։ Ինչպես Նոյի օրերում ծաղրում էին Նոյին, Աս ես նույն այս օրերում դու տապան ես ճինում։ Եկել ես անապատի մեջ տապան ես ճինում։ ես 40 տարի աշխատում ես դու քոտունը ու ամբողջը դնում ես այս նավն ես սարկում։ Ինչի համար ես անում։ Այմարտ ապրի կեր, խմի 1000 գորսկա, դու ես ու ես հասել, դու ես աշխարից հետ ես մնացել, այսօր մեզ են դույնն ասում։ Այսօր աշխարը հավատացյալներին է ծաղրում ես նույն ձև բայց հավատացյալը այսօր այդ տապանը պիտի գառուց իրանքյանքի համար հավատացյալը այսօր Քրիստոսի տապանի մեջ պիտի մտնի, որը հարսնա Քրիստոսի, որի գլուխը հենց ինքննա Քրիստոս, որ երբ որ նա հայտնվի հարսը պատրաստ լինի։ Ոոր այդ տապանից դուրս լինի չի բերկվելու։ Ոչինչ, որ մենք ծաղրում են, որ մտածում են մենք չենք հասկանում այս կյանքից։ Ուղղակի մենք ավելին ենք հասկանում այս կյանքից։ Գիտեք, ըստ Պեսիմիատ Պահմություն կա հիաների մոտ։ Մի հերյա իր հերյա անկերոջն ասում հե, է, հա ո՞նց ես անտանիքումդ։ Դա ասում է, լավ է, ամեն ինչ լավ է։ Ասում է, եք դուք քեզ սիրում են, ասում է, շատ։ Քեզ ո՞նց են ընդունում։ Ասում ին է, ինձ աստոպես են ընդունում իմ երեխեքը։ Օ՜, ասում է, դա ինչպես։ Ասում է, դե գիրես ասում է։ Իրանց մեկ-մեկ իրանց անենց են փահում երեխեքըս։ Որ ո՞նց որ ես չգամ։ Շատ իմ խնդրանքներ այնպես չեն կատարում։ Ինչպես ուզում են, այնպես են ապրում եւ իմ խոսքին ուշադրություն չեն դարձնում։ Բայց երբ որ նեղություն են ունենում ու դժվարություն այնց կյանքի մեջ եւ կարիք են ունենում ինձ են գալիս, որ ես իրանց հարցերին լուծում տամ։ Ինչ հետ վարվում են, ինչպես ասում, ասում են. Աս ինչ աստուպ է սիրում։ Աս պատասխանը ի՞նչ աշակում, գիտե՞ք։ Ուզում ասի մարտն այդպեսիննա այսօր մենք այդպես ենք ասս ու հետ վարվում։ Գյուս երբ եվ Եվրոպայը այդ պատժվարություն նեղավ, Հայաստանում այդ Ղարաբաղում զանգում եմ եղբարեն, ասում են աղոտքա ժողովում տեղ չկա։ Անցավ այդ վիճակը, ես բարձացա աղոտքա ժողով փարկ, ասում եմ արդի կան, բայց բոլորը չեն որոնդ դեղեին։ Ինչի համառ հենց մի հատ իրադարձություն ալինու, դժվարություն ա գալի մեր կյանքի մեջ, մենք ասս ու երկայություն ենք քնտրում բայց հենց ամեն番 լավա մեր համար մենք մոռանում ենք նրա ներկայությունը։ Ու հետո շատեր ես աստծո ուզում ենք միայն նա ինչ որ մեզա պետք, բայց հենց աստուն մեզ համար մեր կյանքի համար մենք չենք ուզում։ Դրա համար աստված իրենի քուր երեք բաներ այսօր ասում է մեզ ինձ եւ քեզ որ եթե մենք իրամեծ չլնենք այս աշխարի առօրյա կարիքի խնդիրը հոգսը մեղճի ունայնությունը ինձ ու քեզ կհերաշտի իրանից եւ որ ինքը գա մենք իրամես չենք լինի այս ժամանակ մեր վրա չի կատարվի այն խոսքը որ քեզ համար Քրիստոսը եկե այլ քեզ համար կատարվի այն խոսքը որ ներնա եկեք քեզ համար որտեվ դրանից առաջ դու բարտված կլնես արդեն ների գալուցի ժամանակ եւ որ նա իհայդ կգա իր զորությունով եւ իր փառքով եւ իր իշխանությունով եւ իր հալածանքով եկեղեցուդեմ այս ժամանակ դու չես կարողանաս ասոն մեզ պետք է արթուն լինել սիրելի քույրեր եղբայրներ Այսօր մեզ պետք է արդյուն լինել, որովհետև աշխարուն կատարվող իրադարձությունները ասեմ, ով կարա հասկանա, թող հասկանա, ով կարա տեսնի, թող տեսնի։ Բայց եթե որ գալիս է հայտություն հասո խոսքի, ճշմարտությունը բացվում է մարդը հասկանում է, բայց եթե որ գնում է մի вороժ ժամանակ ապրում է արորիա իր հանդիպի մեջ։ Խեմ ասում եսոր, է, այսօր Եվրոպայում է տեսա ի՞նչ, մարդկանց համար կյանքը շատ հանգիստ է։ Հարայժм հանգիստ է։ Տեւ իրանք էլ արդեն գիտակցում են որ իրանց համար էլ դժվարություններ է գալու։ Եվ իրանք էլ պատերազմի шенիվեն։ Բայց իրանց համար շատ հանգիստ էր, մեղքը ուղղակի այսպես լծած էր որ խմային։ Ճշմարտությունը արգելված էր, մեղքը ազատ էր դրված։ Ճշմարտությանը ընդիմանում էին ստության ազատության էին տվել։ Եվ այդ ամենը այսօր Հայաստանում էլի կատարած։ ու բայց ես քեզ համար ինչպեսին նա դու ես ոնիչն ես սիրում ավելի դու կարած նայես ես ամեն ինչ ինչ ասելի քուր երեղբայր չինելու այդպես որ գա այդ օրը եւ հանկարծ դու տիրոջն ասես վայ բա ոնց ենց հեղավ բայց ես հավատալի եկեղեցի եթում դերեկասի ես քեզ ասել էի բայց դու չես սпасում ինձ չէ որ ես քեզ ասել էի բայց դու ինձ չես սпасում ես որ ուզում եմ հարց տամ ինձ ու քեզ Որպես աստուծо զավակներ արդյոք մենք այսօր Հիսուսին սпасում ենք թե՞ չէ Արդյոք մենք հավատում ենք որ կա դող ու եւ դրախտ Այսօք մենք հավատում ենք որ կա հավիտենական կյանք Արդյոք մենք իրոք հավատում ենք որ Քրիստոս գալու է իր եկեղեցուն տանելու եթե այո եթե այո այսօր մենք ինչի համար ենք ապրում Այսօր մենք ում համար ենք ապրում Այսօր արդյոք մենք մեր անձերը, մեր հոգիները, մեր տները, մեր ընտանիքները պատրաստում ենք Քրիստոսի գալստյանը, որ դիմավորենք նրան ամբերի մեջ եւ բարտանք նրան հabspathակության մեջ եւ նրա ուրախությունը վայելենք նրա երկայության մեջ։ Արդյոք մենք այսօր դրա համար ենք ապրում թե չէ։ Եթե մենք հավատում ենք, որ Քրիստոսը պիտի գա, եւ այսօր աշխարհում կատարվող ես բոլոր իրադարձությունները նշանն են նրա գալստյան որ մոտ է արդեն մենք ինչպես պիտի ապրենք։ Իմ նպատակով որ նա փարավորվի մեր կյանքի մեջ, որ նա փարավորվի իր եկեղեցու մեջ, որ նա Երևանի մեջ կյանքի մեջ։ ըը Ուկրաինայից մարդիկ կային, որ հանդիպեցին, ասում էին՝ դու ուտեղ ամեն ինչ նոր սարքե վերջացրել են։ Ասպատրազմ ես պատերազմը սկսեց, բոմբերներ կան, մեր ամբողջ Ղազը քանդ ու քարապեղավ, մենք էլ մի կերպ հասել ենք Եվրոպա։ Ղարաբաղի մեր ժողովուրդն է որ այսօր ճանաչում ենք։ Շատ բաներ ունային կառուցած Չինաց։ Մեկ օրում ամենը թողեցին դուս եկան։ Որովհետև տունը կստեղծվի, մեքենան կստեղծվի, ոսկերենը կստեղծվի, ուտելիքը կստեղծվի, բայց կյանքը ամենաթանկ կյան բանն կյան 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 ա կյա� մարդը։ Եվ եթե տեղա գալիս մենք ինչ-որ բան զիջելու, ամեն բան պատրաստ ենք զիջելու բացի մեր կյանքից։ Որտեղ մարդու կյանքը համրաթանկ կյանք բանն է։ Հիմա ես ուզում եմ հարց տամ ձեզ։ Եթե իրոք է պեսա, որ ամնաթանկը ինձ համար մեր կյանքն է։ Ու մենք հավատում ենք, որ կա դժողք եւ դրախտ։ Արդյոք դու ուզում ես քո հավիտենական կյանքը անցկացնես դժողքում։ Չէ՞ որ դու ես ընտրում, քո կյանքը, քո ապրելակերպը քո ընտրությունն է, որ քո կյանքը անցկացնես դժողքում։ Եվ նմանապես քո ընտրությունն ու քո կյանքն է եւ քո հավատքն առստված, որը տանում է քեզ հավատքի կյանքի հոգով լծված հագտական կյանքի, որը քեզ տանելու է երկինք։ Արդյոք ես ուզում եմ ապրել երկնային կյանք, թե չեմ ուզում։ Արդյոք ես ուզում եմ, որ այս կյանքը հավիտենական կյանքի մեջ շարնակեմ երջանկության մեջ այս աշխարհի ունայնությունը, այս աշխարհի բացծությունը, այս աշխարհի անմաքրությունը, այս աշխարհի ստույտը ամեն օրինս խափում է, կործանում է եւ ավելի ցանկա դարձել։ Ինչ գիտես, վաղը ի՞նչ է լինելու քեզ հետ։ Արդյոք մենք մեր ունեցածի տերն ենք, վաղը թե՞ չէ։ Այսօր բոլորը աշխարհի հոգսերով, տարբանկով, դարդով ապրում են։ Մի տունը 2 տուն դարձնելու, 2-ը 3, 3-ը 4։ Ու ես ճանաչում եմ եզ բարձր մարդկանց։ Ես դեմ չեմ, որ մարդիկ ունենան, ավտո ունենան, ամեն ինչ ունենան։ Ես միշտ ասել եմ, բայց եթե մարդը ամբողջ օրը ծանրաճաճա, ապրոսթի հոգսերով ապրելու համար ու ինքը մտածում է, որ իր ապագայի համար գիտում է, որ լավ կապրի զերության օրերում, չխափես, սա ստությունն է, սա սատանայի կողմից դրած։ Դու լավ ես ապրելու միշտ միայն Աստծո հետ, առանց Աստծո դու երբեք լավ չես ապրելու։ Անքան դժբախտ հարուսներ կան։ Բուրսախյանքը տվել են ապրելու համար։ Միհայր իր երախայն ասում էր. «Ախրին ծերության մեջ ինչ ես այդպես բարբում իմ հետ։ Ես չէ որ ամեն ինչ տվել եմ քեզ։ Որտին ասում ես ես տվա։ Դու ինձ ոչինչ չես տվել։ ասում ես ոչինչ չեմ տվել։ Այն ցանոթն էլ, այն սել, այն էլ, տունն էլ, մեքենան էլ, սել, այդ ամենը չէ որ ես եմ ստեղծել քեզ համար։ ասում ես հայր։ Ես որ ունեի քո կարիքը, Ես երբեք քեզ իմ կողքը չեմ տեսա։ Իսկ ça կարող է ես լավաստակեի։ Ինչ համար պետք էր դու սա վաստակեիր։ Ինչ դու ես պետք է ղիմ ամբողջ կյանքում, բայց դու իմ կողքը չաս ըղը։ Իսկ հիմա էլ ես եմ շատ զբաղված, ու ես չեմ կարա քո կողքը լինեմ։ Ինչ օկուտ է դու ես վաստկից։ Ինչ օկուտ էt արածից։ Ձեր ղիրերը բաներ Աստուն հավատացող եւ երկին գնալու ճանապարհ ունեցող մարդու նպատակը որը պետք է լինի Աստո թակավորությունը ստեղծել երկրի վրա եւ Աստո թակավորությունն ունենալ երկնքում։ Այսինքն խոพรոյն նպատակը պտինի երկրի վրա Աստո թակավորության ստեղծումը։ Եվ այսօր Քրիստոսի եկեղեցին դա Աստո թակավորությունն է երկրի վրա։ Եվ դու ես բahin նստած ես Աստո թակավորության մեջ, որտեղ Աստո եկեղեցին դա Քրիստոսի թակավորությունն է երկրի վրա։ Եվ դու պիտի ապրես այդ եկեղեցու համար։ դու պիտի ապրես այդ եկեղեցու մեջ։ դու պիտի ապրես այդ աստծո այդ ཐակավորի համար, որպեսի հավիտենական արքայության մեջ լինես։ Հավատացյալները չեն վախերում։ Հավատացյալները աստուխոստոսման պանիկայ չեն ընդառվում։ Հավատացյալները սարսափազդու վիճակներ չմենում։ Անկախ ամեն վիճակից իրանք վախ չեն ունենում, որովհետև գիտեն, որ իրանք աստվածում են։ Ամեն։ Էդ ո՞նց է լ որ ներառոնը քրիստոնյաներին երբ որ արյու մեր խարույկի վրա ամֆիթատոնում կամ տարիս էր կենթաները որ կարողանան նրանց հոշոտեն նրանց դեմքից ոչ թե սարսափ ու վախեր տեսնում այլ ճպիտ եւ ուրախություն որըስ միայն ինքը կատաղում էր այդ ոնց է լինում ինքը ուրիշ բաներ ուզում տեսնել բայց չի տեսնում այսօր աշխարհը ները սատանան դժնամին մարդկության որ այսօր ամբողջ աշխարհը այս վիճակի մեջ է արել հավատացյալների դեմքից ի՞նչ է ուզում տենա վախ daqնապ խոճապահարություն харնաշի փոտություն ուզում ա դա տեսնի ուզում ա քեզ վախեցնի բայց ասու խոսքեզ ասում ա որ դրանք որ տենում ես մի վախեցի ուրախացի որովհետև քո հավիտենական արքայությունը մոտենում ա Ոդը քո թակավորի գալուստը մոտենում է։ Նայեք։ Եթե որ կարդում ենք երրորդ Պետրոսի մեջ, երրորդ գլուխ, երրորդ, չորրորդ խոսքերը, այս խոսքերը ես այսօր շատ եմ լսé։ Բայց աստվածաշունչում սրանից MotionEventավորապես, այսպես ասեմ, գրվել է 60-ից 65 թվերին, պատկերացնում եք մոտ 2000 քանի տարի առաջ։ Այս խոսքը գրվել է այդ ժամանակ որ այսօր էսի լինելույա 2000 տարի առաջ Պետրոսը իր խոսքում հիշեցնում ա որ վերջի օրերում մարտիկ էսպիսի արտահայտություններ են անելու։ Եվ մենք էսի լսում ենք, կաղադուք եលսածենք, կարդամ լսեք։ Բայց այս, բայց առաջ այս գիցեք, որ հետին օրերում, վերջի օրերում ցաղեր անողներ կգան, որ իրենց ցանկությունների պես կվարվեն, ցանկով կերեն։ Верջն որ ու մարտիկ են, որոնք իրանց ցանկություններով պետք է ապրեն, իրանց ցանկությունների պատճառով են էսի ասելու։ Ծաղեր անողներ գան, որ իրեն ցանկությունների պես կվարվեն, եւ կասեն, եւ կասեմ՝ ուր է նրա գալեսցյան խոստումը։ ヴァзи այնուհետեւ որ հայրերը բաղճանվեցան, ամեն բան նույնպես կենում է եւ աշխարհի ստեղծագործությունից հետո։ Պاسման մեր հայրերը մեռան, չեկավ Հիսուսը։ ᱟսまあ վերջերին կգան մարդիկ ծաղրանողներ որ իրան ցանկությունների պես ապրել կուզեն, մեղքի կյանք ապրել կուզեն։ Եվ կասեն. Բա ու՞ր է Հիսուսի գալուստը։ Հենա մեր հերդել սпасում էին մեռան, բայց Հիսուս չեկավ։ Ո՞ւր է բայրа գալուստը։ Ու պիտի ծաղրեն։ Լսել եք էս ձեւի բան թե չէ գրսը։ Լսած կնայեք ես շատ եմ լսել։ Որ ասում են բա ու՞ր է այդքան ասում եք Հիսուսը գալույա։ Գետ Ես տարիներ առաջ 90-ականներին, 2000-ի սկզբերին, երբ որ մենք խոսում ենք աստվածաշուն գրված այս օրերի մասին, մեր անապաշխար բարեկամները մեր վրա ծիծաղում էին։ Ոස් որ ի՞նչ բան եմ ասում։ Որ մենք աստվածաշիստենում ենք այսօրվա կատարվող բաները, որ աստվածաշունն ասում է, ինչ պետք է այսօր կատարվի, մեր անապաշխար բարեկամները մեր վրա ծիծաղում էին, ասում էին դի ֆանտաստիկ բաներից է խոսում։ Բայց այսօր, այսօր մեր անապաշխար բարեկամներ ասում են դուք էդի որտուց գիտեիք։ Ու իրանք ուզում են մեզ ապա հիմա պատմեն, որ իրանք էլ գիտեն, որտեւ արդ արդեն արդ լրատվадի միջոցները շատ բան են խոսում, իրանք արդեն շատ տեղեկատվություններ ունեն ինտերնետից եւ այլ։ Արդեն խոսում են, որ իրանք էլ գիտեն այդ ինչ-որ լինելույա։ Բայց իրանք չգիտեն շարնակությունը, որ նորից մենք գիտենք ինչա լինելու։ Ու այսօր մենք ասում ենք, թե վաղը մեկ տարի, 10 տարի, թե 3 տարի հետո ինչա լինելու, որտեվ Աստվածաշունչ այդ մասին խոսում է։ Եվ մենք այսօր կանգնած ենք ժամանակակից շրջանի վերջի հատվածում, սիրելի քույրեր ու եղբայրներ։ Կուզեք դրան հավատացեք, կուզեք չէ։ Կուզեք լսեք այն ծաղրողներին, որոնք «ეს աստու խոսքի համաձայն կասեն, դե էս քանասին եկավ, եկավ, բախի չեկավ»։ Կուզեք դրանց լսեք։ Կուզեք լսեք Սուրբ Քրիստոսներին, Սուրբ խարոզիչներին, Սուրբ մարգարեներին, ինչ ուզում եք լսեք։ լս բայց ասու խոսն ասում ավ վերջի օրում դրան կոչվում են մարտիկ, որոնց եսպես են արտահետում, որոնք ասու խոսքը ծաղրողներ են։ Ուզես դրանց լսես, լսի։ Բայց ես լսում եմ Ավետարանի առողջ վարդապետությանը, ես լսում եմ Քրիստոսի խոսքի ճշմարտությանը, եւ Քրիստոս ասում ավ վերջի ժամանակաշրջան են գաւրում։ Ուզես հավատակ ուզես մի։ Բայց ես հորդորում եմ ինձ էլ հիշեցնում, որ չմորանամ, որտեղ բոլորս էլ մարդ ենք, կյանքի հաջողությունների մեջ քարանք շատ բան մորանալ։ Կideks eli kouleriq banel artun evek։ Աղօթքի մեջ ղեկ։ Հոգևոր կյանք ապրել։ Ձեր հոր ներկայությունը բաց մի թողեք ձեր կյանքից։ Չկա թանկ բան աստուծո առավել։ Մեր հոգու փրկություն ամնաթանկ բանն է, որի համար մենք պիտի մտածենք։ Եվ այս վերջի շրջանի մեջ եկեղեցին պիտի իր հայացքը դebi Քրիստոս առած ուրախության կյանք, կյանք ապրի։ Որտեւ ինքը գնում է հաղթության եւ ինքը անկախ բոլոր নেգություններից գիտի որ Տերը իրան պահելու է։ Այսօր ասում են կարող է Հայաստանի համար դժվարության շրջան լինի, սով լինի Հայաստանում։ Ոչինչ, մարմնի սովը կարելի է դիմանալ, բայց հոգուսով կա։ Բա հոգուսովի մասին օպտիմի մտածենք։ Ձەتی ու յուղի մասին կարող ենք մտածենք մեր ամբարները լսենք վա ոցության յուղը որ ոցության կարիք կա որ մենք այդ ոցությունը վայելենք մեր կյանքի մեջ այդ յուղի մասին ո՞վ պետք է մտածի որ երեկինքիս բիգայրի հարսի վրա ասուխոսն ասել է իմ զավակը չի մուրալու չի մուրալու ուրեմն չի մուրալու ասուխոսն ասում է որ ինչ են լինի նեղություն կունենակ չվախենակ ես ես պահելու եմ ուրեմն պահելու եայիք երազավակներին դուք բայց աղոթող պետք է լինեք այսօր Պատերազմող պետք է լինեք, պատերազմական ստիլնեք։ Անհոգ կյանք պետք չի ապրեք։ Հավատացյալները այսօր պետք է ունենան մեկ սիրտ, մեկ հոգի, միաբան, մի նպատակ ունենան։ Տերս փառավորվի, հայրս փառավորվի, հայրս Երևա, հասու խոսքը բարձանա, Քրիստոսի ཐակաավորությունը առաջանա։ Փրկված հոգիները ավելանան, վերջի ժամանակն ենք ապրում, որտուսի մարդկանց վկայեն, որ փրկվեն, որ դժոխք չգնան, այս պետք է լինի մեր ապրելու նպատակը։ Երկրորդ Տիմոթեոսի մեծ սիրելներ, երրորդ գլխի մեջ շատ հետաքրիք խոսք ասում։ Եկրորդ Տիմոթեոս, երրորդ գլուխ 1-ից 5 խոսքեն եմ կարդում։ Այս դիցիր, այս դիցիր, որ հետին օրերում չար ժամանակներ են գալու։ Ասումա չի ասած أشունջ։ Մեզ պետքա սա համար զարմանալ, որ վերջերում 4 ժամանակներ են գալու։ Որ կարթան կամ ոչ, ասումա անգամ երեք են ծնողի դեմ, ծնողը երեք ու դեմ շատ-շատ ճարժ բաներ են անելու։ 4 ժամանակներ է գալու։ Սա գծիր, որ հետին օրերում 4 ժամանակներ կգան, ոչ թե մարդիկ կլինեն ինքնասեր, ինքնասեր, ինք այսօր տանում ենք դիտի թե՞ չէ։ Արծաթասեր։ Այսօր փողի համար ամեն ինչ ուրանում են։ Ոչ պատիվ կա, ոչ նամուս կա, ոչ հասիբ կա այլ փող, փող, փող։ Մարդ կանց ամբողջ ապրելը, ամբողջ աշխարհում փողնա դառը ու ցավալին ենա, որ Հայաստանը եթե մի ժամանակ, էդի չուներ, ուներ պատիվ, ամոր, նամուս, որ ավելի <th>anger</th> մարդու անունը քանստե փողը, այսօր Հայաստանում էլ մարդը ամեն ինչի վրա վաճառում է հանուն փողի։ Աղբոր վրով, որ վրով, մոր վրով, ընկերոջ վրով, հարազատի վրով, բոլորի վրով այսինքն ի՞նչ է նշանակում գրածա որ սակ լինելույա վերջին օրերում հետին օրերում կլեն մարդիկ ճար այսօր ճարությունը շատացելա այսօր երեխեքին մորթում են այսօր մարդիկ այնքան են ճարած դիագների վրա པարում են այսօր մարդը մարդա մորթում խղճի խայտ չի ունենում ասենք դեռ խոսքի այսօր ու են հասել մարդիկ Ո՞րտե մարտիկներն ինքնասեր, բացի իրանցից այսինքն ուրիշին չեն տենում, արծաթասեր, այսինքն փողասեր, ամբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, անգուտ, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաշան, ամբարեսեր, հաթա չեմ ուզում ասենեմ, բայց այսօր այդ ամենը տեսնում ենք, թե՞ չէ։ Մատնիջ Մատնիջ Համբուգն գորոս ավելի ցանկություններ սիրող քան թե Աստուծո սիրող ավելի ցանկասեր քան թե Աստվածասեր որ Աստվածապաշտության կերպարանք ունեն էսյումեր վերաբերվում հետո Աստվածապաշտության կերպարանք ունի աշխարհի մարդիկ Նա բաժանում չի նմանում, որ աստվածապաշտության կերպարանք ունեն, բայց նրան զորությունը ուրացած են։ Նրանցից էլ հետ քաշվիր։ Իսկまあ, նրանք բացի վնաս տալուց օգու չեն տալու։ Ժողովուրդ ջան, սրանք, նրանք են, որոնց պատճառով շատերը գայթակղվում են աստծոց։ Որոնք ասուն դիդեն, բայց ես ձև են ապրում։ Ուդու մտածում ես, որ ես ձև ապրես։ Խանդես, դու նաեton մտնես սուրբերի սրտերը քանդես, դու մտածում ես որ եսեւ ապրես, քո Փարքի քո Եսի քո Դիրքի համար ապրես, Հիսուս ծիգա, ասի վայ համեցի իմ հագիստը, չի լել ու تنس բան։ Ոչ մեկ ձեզ չխափի ու փափուկ բարձ ոչ մեկի գլխի տակ պետք չի որ դրվի։ Այսօր բոլոր աշխարը քարոզում է։ Փրկված ես, փրկված ես, փրկված ես, Հալելույա, փրկված ես։ Բայց ո՞նց ես փրկված։ Այո, մենք փրկվում ենք հավատքով։ Այո, մենք փրկված ենք Հիսուս Քրիստոսով։ Սա կասկածի տակ չի դրվում։ Բայց Հիսուսով փրկված մարդը, սիրահարված Հիսուսին, ապրում է Հիսուսի հետ, ապրում է Հիսուսի մեջ, ապրում է Հիսուսի համար, ապրում է Քրիստոս կյանքը իր մեջ, եւ իր կյանքի նպատակը Քրիստոսն է։ Ու եթե հังար սայթակում է, հังար սխալվում է, շղճում է, դառնում է իր հորը, ասում է, «Տեր, այս կյանքը ես չեմ սիրում, այս կյանքը ես չեմ ուզում»։ Սայթակեցի, բայց չեմ սիրում այս կյանքը, օքնի ինձ։ Բոլորն ուշունա գտնում։ Բայց որ մարդը հպարտ, անգուն, անժուշկալ, ամբարտավան, փողասեր ապրում է, այս աշխարհի ցանկությունները համար ավելի շատ, քան աստծո համար ապրելը, ինչ ես ուզում ասես, ուզում ես ասես, աստված չի տենում այդ ամենը եւ չի հասկանում այդ ամենը։ Ով մարդ, ով ես դու, որ աստուն խափես։ Մարդուն կարាស់ խափես, մարդու առաջ հպարտ կարាស់ խոսես, մարդուն կարាស់ անարգես ու արհամարես, բայց Աստուած առաջ ոչինչ անել չես կարա, բացի գլուխդ կախելուց եւ ասելու ես դու արդար ես, դու արդար ես, դու արդար ես։ Որոման եկեք, այդ արդար Աստուած։ Մեր սրտերը խոնարհեցնենք, էսով սիրելի քույրերս։ Եկեք այդ Աստուած ոչ թե գնանք այն ժամանակ, երբ որ մեզ բանը պետք, այլ ընդ ենք այն ժամանակ, ի վուրугаք իրան են գուսում որովհետեւ չենք այնպեսի երեխեք որ իրանք հորից ինչ որ բան ուզելու համար են դում իրա մոտ այլ որովհետեւ իրանք հորը սիրում են եւ առանց իրանսոր ապրել չեն կարա ու չեն էլ ուզում իրանք ուզում են իանսոր հետ ապրել իրանք ուզում են այսօր այս ես երկրի վրա լինեն դեսպանը լինեն վկան կենթանի աշու եւ ապրեն նրա парքի մեջ ապրեն նրա մեջ որ երբոր գա ժամանակը Աստված կկանգնի նրանց կողքը։ Եվ որ կան եղությունը կհապշտակի տեն իր հարսը, որտեվ գրված է, եթե Աստված ça սա չանի, չեն կարող շատերը դիմանան սրան։ Այնպիսի նեղություն է գալու այս երկրի վրա, որ եթե Աստված այդ օրերը չկարճացնի, ոչ մեկ չի կարող դիմանալ։ Մենք այսօր ինչ-որ տեսնում ենք, սա հլը են, են բողբոջանքն է, բայց դեռ ամառը չի եկել, բայց ամառը գալու է։ Այսօր Ես ու դու պետք է հասկանանք եւ տեսնանք թզենին սկսելը ողբոջել եւ կատար վող իր դարձությունները ինձ ու քեզ նշանեն մեր անձը սրփելու մեր անձերը պատրաստելու ծիրոճը ավելի մտնելու սրբության եւ հավատքի կյանք ապրելու աստծո հոգով լցվելու որբս ես ու դու ինչ ուզում ալ լինի լինենք հաղթողներ եւ հաղտական կյանքի մեջ եղած աստծո ժառանգորդներ տող ծիրոջ հավիտենական եւ սուրբ անոբարծանա իրտերս փարավորվի եւ տերը մեծարվի, որովհետեւ ինքը արժանի է ողջ փարքի, պատվի եւ մեծարանքի։ Օրտնյալ ամերկենթանյան սոունը։ Այսօրվա իմ խոսքիս նպատակը ասեմ եւ աղոթեմ։ Միայն ու միայն ցանում եք անում։ Ինչի՞ է մար ես շատ խորը եւ մարակրկիտ չմոտեցա այս հարցին, որովհետեւ փափագս իրադարձությունների լավ հասկանալը չէր։ Փափագս Իրադարձությունները տեսնելով՝ մեր անձերը ավելի Քրիստոսի նվիրելներ։ Ավելի մոտ են արներ, աշխարհի հետ մեր հարցերը լուծելներ, արթուն եւ զարթուն լինելներ, որովհետեւ ես ու դու չքնանանք, այլ արթուն լինենք, որովհետեւ ես ու դու լինենք այն անznavorությունները, որոնք իրենց անձերը պատրաստել են Փեսայի Գալացիանը։ Մեր հանդերձները մաքուր եւ սուրբ Թող Տիրոջ առուն փառավորվի։ Եկեք կանգնենք աղոթքի շողով։